քանի որ այն օրենքը, որը վերջերս բերվեց ազգային ժողով, կառավարությունն էր հեղինակ եւ վերաբերում էր գնումների մասին օրենսդրությանը, մասնավորապես Սպարսաշչյան Պաշտոնյանների խոսքը վերաբերում է նախագահ, վարչապետ, ազգային ժողովի նախագահ ծախսերի գաղտնիությանը, մասնավորապես արարողակարգային ծախսեր եւ այլն եւ այլն։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ արդյունավետ վերահսկողություն իրականացնելու համար եւ ազգային ժողով եւ հասարակությունը պետք է իրազեկված լինեն ընդհանուր ծախսերի հետ կապված։ Խոսքը իհարկե չի վերաբերվում թե տարբեր պարագաներ, որտեղից, ինչպես, ինչ քնով ընդհանուր, որ մենք գիտենանք այդ ուղղությամբ ինչպիսի ծախսեր է կատարվում եւ մենք կարողանանք իրազեկվենք նաեւ թե արդյոք այդ ծախսերը կատարվել են թե ոչ եւ բյուջեն հաստատելուց այդ ծախսերին անդրադառնանք։ Այս տեսանկյունից ես կարևորում եմ ձեր տեսակետը, քանի որ մենք դեմ արտահայտվեցինք այդ նախագծին, դեմ քվեարկեցինք միևնույն ժամանակ առաջարկ կատարեցինք, որպեսզի այդ ծախսերը շարունակեն մնալ թափանցիկ եւ մենք իրազեկվենք եւ ազգային ժողով եւ ընդհանուր առմամբ մեր հասարակությունը այդ ծախսերից։ Ինչպիսին է ձեր մոտեցումը։ Շնորհակալություն։ Բայց շատ լավ, արդեն իսկապես հաշվետվողականության տեսանկյունից շատ կարևոր է, որ հնարավորինչափ շատ ծախսեր լինեն թափանցիկ։ Ձեր բարձրացած հարցը, կարծում եմ, դա այն հարցն է, երբ մենք պետք է գտնենք ճիշտ սահմանագիծը, որ մասը իսկապես վտանգ կարող է ներկայացնել երկրի անվտանգությանը, եւ այդ մասը պետք է փակվի, իսկ այստեղ պետք է լինենք շատ ուշադիր, որպեսզի ավելի շատ բան չգաղտնիացնենք, քան անհրաժեշտ է։ Ես ամբողջովին ձեր հետ համաձայն եմ, որ ամենայն հավանականությամբ, այսինքն պետք է մեկ անգամ եւս ուսումնասիրեմ, բայց ամենայն հավանականությամբ ծախսերը, բուն ծախսերը չպետք է լինեն գաղտնի։ Պետք է լինեն աղբյուրները, պետք է լինի գործընթացը։ Ես կարծում եմ, այստեղ դուք ճիշտ հարցադրում եք բարձրացնում, ես վստահեցնում եմ ձեզ, որ մենք կաշխատենք այդ ուղղությամբ, մինչև նախագիծը երկրորդ ընթերցումը ներկայացնելը։ Ավելացնելու բան եք, բանակ, խաչա։ Ես կարևորում եմ եւ ողջունում եմ ձեր մոտեցումը, պարոն Հարությունյան։ Իրականում բնականաբար այն աղբյուրները եւ այլն, դրանց հետ կապված խնդիր չկա գաղտնիության, ես կիսում եմ նաեւ ձեր մոտեցումը, այդ զուտ ծախսերի մասով ընդանուր գումարային, որ գիտենան կոնկրետ արարողակարգային ծախսերը, լինի հրաբարական, կարծում եմ երկրորդ ընթերցմանը կանրադառնանք եւ կարևորում եմ նաեւ ձեր մոտեցումը։ Շնորհակալություն։ Հա, դիկին ավել։ Շնորհակալ եմ։ Բարեկամներ, ես առաջարկում եմ եւս մեկ անգամ, որպեսզի մենք այսպես ջատագով լինելով ավելի թափանցիկության, ջատագով լինենք ավելի ժողովրդավարության կամ այդպես ներկայանալով, մեր հասարակությանը թյուր տեղեկատվություն չմատուցենք։ Պարոն Հարությունյան, դա ձեզ էլ եմ ուզում ասել, որտեղ դուք լավ գիտակ եք մեր օրենսդրության եւ շատ լավ գիտեք, որ այդ ծախսերը իրենց քանակային արտահայտությամբ գաղտնի չեն։ Հենց այսպիսի մի նիստում, կարծում եմ մի քանի օր հետո, մենք քննարկելու ենք համապատասխան ծախսերի հաշվետվությունը եւ բյուջեի հաստատման ժամանակ նույնպես այսպիսի մի նիստում մենք քննարկում ենք այդ ծախսերի թվային, բովանդակային, ուրեմն եւ հաստատում ենք։ Այնպես որ այստեղ այդ գաղտնիության խնդիրը ինքը զուտ ընդհացակարգային է եւ նաեւ պիտի ասեմ, կարծում եմ շատերը տեսած կլինեք, մեր մամուլում երբեմն սպրդում են, ասենք, տեղեկատվություն այն մասին, որ մի քանի օր հետո այսինչ, ուրեմն պետական արարողակարգային իրադարձություն պիտի կատարվի եւ դրա հետ կապված այս կամ այն ծախսը կամ այս կամ այն ծախսի բովանդակությունը։ Այս մասին է խոսքը։ Եկեք մենք ոչ թե փորձենք ամեն մեկս մի քիչ ավելի ներկայանալ, այլ խոսենք ռեալ այն մասին, ինչն է առաջարկը։ Արարողակարգային, պետական եւ այլ այդ ծախսերի մեջ գաղտնիություն չկա։ Այդ ծախսերը մենք հաստատում ենք հանձնաժողովների համապատասխան նիստի ժամանակ, հաստատում ենք պետական բյուջեի հաստատման հետ։ Այդ ծախսերը թվով բոլորը մեզ հայտնի են եւ ներկայացված են, եւ այդ ծախսերի վերաբերյալ մենք նաեւ հաշվետվություն ենք ստանում։ Խնդիրը վերաբերում է աղբյուրներին, խնդիրը վերաբերում է նրան, որ այդ տեղեկատվությունը ժամանակից շուտ չլինի հանրության սեփական